Մեր թիմը հզոր թիմ է, մենք ոչ մեկը չենք վախենում։ Այսօրվա իշխանությունները անհանգստացած են իրենց խայտառակ վարկանիշով։ Ինչով սկսել ենք, Աստված թող լինի բոլորիս հետ։ Համար 4-ին միշտ Համար 4-ին հաղթանակ։ Մենք վախեցող տեսակ չենք։ Ժողովուրդը իր խոսքը 16-ին կասի։ Շունը հաչում է, քարավանը գնում է։ Մայր Հայաստան! Շատ լավ։ Լավ մնացեք, լավ։ Դրանով դուք մեզ չեք օգնում։ Քանի հոգի իրանց կմոտենալ, ցույց կտային ջերմ եւ ազնիվ եւ լավ հարգալից վերաբերմունքը, որը ստանում է Կարապետյան Դավիթը կամ Հարությունյան Գրիշան։ Երբ դու ոստիկանների վրա ես հույսը դնում, դա նշանակում է, որ հանրային քաղաքական տիրույթում դու այլևս կորցրել ես իշխանությունը։ Մենք քվեաթերթիկով համար 4-ն ենք, ձեզ բոլորիդ կոչ ենք անում անպայման մասնակցեք ընտրություններին։ Նոյեմբերի 16-ին գնալ ընտրատեղամաս, սեփական խոսքը ասել, սեփական մերժումը տալ թշնամու առաջ նվաստացած իշխանություններին։ Համար 4։ Մայր Հայաստանը չի ընկճվելու։ Մայր Հայաստան! Մենք ձեզ առաջարկում ենք անվճար մանկապարտեզներ, Ջերմոցները, ջերմատները շատ հարմար պայմաններով, գյուղացիները պիտի օրինականացնեն և մենք լինելու ենք գյուղացու կողքին։ Համար 4։ Մայր Հայաստան կուսակցություն։ Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Հռիփսիմե Մկրտչյան։ Քվեաթերթիկ համար 4։ Միացիր, որ փոխենք։